Հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ Արարատ Միրզոյանի եւ Ջեյհուն Բայրամովի գլխավորությամբ ու Էնթոնի Բլինքենի միջնորդությամբ Վաշինգտոնում 5-օր տևած բանակցություններից հետո կա առաջընթաց։ Որոշ կետերի շուրջ կողմերը եկել են փոխըմբռնման, սակայն առանցքային հիմնահարցերը մնում են դեռևս չլուծված։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մանրամասնեց, որոնք են տարընթերցումների առիթ հանդիսացող այդ հարցերը։ Իհարկե առանցքայինը վերաբերում է Լեռնային Ղարաբաղին, թե ինչպես հասցեագրել Լեռնային Ղարաբաղի խնդիրը, բայց դա միայն դրան չի վերաբերվում, էլի թվում է, թե արձանագրում է եղել, որ և Պրագայում եղել այդ արձանագրումը, և Սոչիում է վերահաստատվել այդ արձանագրումը, որ Հայաստանը և Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, բայց մենք խաղաղության պայմանագրի մեջ դեռևս չեն կարողանում, պայմանագրի նախագծի մեջ դեռևս չեն կարողանում համաձայնության հասնել այն ձևակերպումների շուրջ, որոնք մեզ վստահություն կտան, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի 29,800 քառակուսի մետր տարածքային ամբողջականությունը։ Հաջորդ կարևորագույն հարցը հետևյալն է. ցանկացած պայմանագրի, նույնիսկ ամենամիանշանակ գրված տեքստերը ունենում են հետագայում տարընթերցումներ, տարբեր մեկնաբանություններ, ինչպես պետք է այդ տարընթերցումները հասցեագրվեն, լուծվեն։ Դելիմիտացիայի պրոցեսի հետ կապված խնդիր կա, շատ կարևոր խնդիր է ի վերջո խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո խաղաղության երաշխավորման հարցը, որում նկատի է առնվում և միջազգային մեխանիզմները, և տեղային մեխանիզմները, մասնավորապես զորքերի և ուժերի դիրքավորման հետ կապված հարցերը, ով որտեղ ինչպես պետք է դիրքավորվի, արդյոք մենք չպետք է ունենանք դեմիլիտարիզացված, այսինքն ապառազմականացված գոտի։ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հարցերի շուրջ Բաքվի և Ստեփանակերտի միջև բանակցությունների ձևաչափի հարցը և այլն, և այդպես շանակ։ Բանակցությունների օրակարգում հայկական կողմը տեսնում է Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության երաշխավորման հիմնախնդիր։ Բացի այդ, քննարկման առարկա է նաև հայ-փախստականների և ներքին տեղահանված անձանց իրավունքների պաշտպանության հարցը, ինչը ամրագրված է պաշտոնական ընդհուպ ամենաբարձր մակարդակով 2020 թվականի նոյեմբերի 9-ին ստորագրված Եռակողմ հայտարարությամբ։ Դրանից հետո Ադրբեջանը սկսում է խոսել Արևմտյան Ադրբեջանի խոսույթի մասին, փախստականների իրավունքի մասին։ Շատ լավ, այդ դեպքում մենք նախ այս պահին փախստականների շատ լուրջ հարց ունենք, որը չի լուծվում, որովհետև նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ արդեն գրված, արձանագրված է, որ փախստականները և ներքին տեղահանված անձինք վերադառնում են Լեռնային Ղարաբաղ և Հարակից շրջաններ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գլխավոր հանձնակատարի հովանու ներքո։ Բայց մենք այսօր տեսնում ենք, որ մինչև այսօր Հադրութի հայերը չեն վերադարձել իրենց տներ։ Շահումյանի հայերը այս ձևակերպման ներքո պետք է վերադառնան իրենց տներ, Մարտակերտի, Մարտունու և այլն, և այսպես շարունակ։ Եթե մեր մտքերի ընթացքը այդ ուղղությամբ պետք է զարգանա, պետք է հիշենք, որ բացի իմ նշած հատվածներից 500,000 հայ փախստական ունենք Ադրբեջանից, Սումգայիթից, Բաքվից, Կիրովաբադից, ամենատարբեր շրջաններից։ Բաքուն ՄԱԿ-ում ձևակերպում է իր պատկերացմամբ օկուպացված 8 գյուղ վերադարձնելու պահանջ, ինչին ի պատասխան Երևանը հայտարարում է, որ Ադրբեջանն էլ իր հերթին է հայկական գյուղեր օկուպացրել։ Բանակցությունների օրակարգում կա արդյոք դրույթ այդ գյուղերի վերադարձի կամ փոխանակման վերաբերյալ։ Գյուղը մենակ գյուղապետարանի շենքը չի, կամ ենթադրենք ինչ-որ բերքաբեր գյուղը, Այգեհովիտ գյուղ, Վազաշեն, Պառավաքար, բերքաբեր գյուղի և Պառավաքար գյուղերի, Պառավաքար գյուղերի վարելահողերի ճնշող մեծամասնությունը օկուպացիայի տակ է,
պատրաստ է Ադրբեջանը վերադարձնել։ Եթե պատրաստ է, մենք պատրաստ ենք։ Այո, պատրաստ ենք։ Այո, պատրաստ ենք, բայց այստեղ ուրիշ հարց կա։ Տեսեք, իրենք մենք ասում ենք, պետք է սահմանի հարց դրվի եւ դիտարկվի։ Իրենք ասում են, դե սահման չկա։ Դելիմիտացված սահման չկա, բայց մենք ասում ենք, եթե դելիմիտացված սահման չկա, դուք ո՞նց եք որոշում, որ այդ մատը, որ դրում եք այդ քարտեզի վրա, դա Ադրբեջանի տարածքն է։ Հիմա կանգնած է Ադրբեջանի զորքը, ասենք Պարավակարում X գետի վրա, մի ուրիշ տեղ էլ Հայաստանի զորքն է կանգնած։ Մենք ընդ որում ի՞նչ ենք ասում։ Մենք ասում ենք, ամբողջ սահմանագիծը մենք պատրաստ ենք ընդունել։ Որ թվականի քարտեզներով 1975 թվականի քարտեզներով։ Ընդ որում էլի եմ ասում, մենք դա կարող ենք ընդունել, բայց մեր դիրքորոշումն այն է, որ մենք դա չի նշանակում, որ դրանով կավարտենք, մենք պետք է իրավական հիմքերը նայենք, որովհետև մեր բոլոր որոշումները պետք է մենք իրավականորեն հիմնավորենք։ Բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հավիրել ուրիշ նյուանսի վրա։ Հիմա X այս պահին էական չի Ադրբեջանի, թե Հայաստանի զորքը կանգնած է այս գծի վրա։ Ենթադրենք, այդ գծից պետք է հետ քաշվի։ Այդ սկզբունքորեն համաձայն ենք, բայց պետք է հետ քաշվի, գնա որտեղ կանգնի։ Այդ կանգնելու տեղը ի՞նչ է, այդ գիծը ո՞նց է որոշվում։ Դա կարա որոշվի այն ըմբռնմամբ, որ նշանակում է այդ կա սահման։ Եթե կա սահման, ուրեմն եկեք վերցնում ենք այդ սահմանը եւ ադրբեջանական զորք սահմանի գծից այս կողմ պետքա չլինի, հայկական զոր սահմանի գծից այն կողմ պետքա չլինի։ Մինչև այս խնդիրը չկարգավորենք, խաղաղության պայմանագիր չի ստորագրվի։ Լրագրողի այս դիտարկմանը Փաշինյանը հակադարձեց։ Կարող ենք ստորագրել խաղաղության այնպիսի պայմանագիր, որում կոնկրետ ներկայացված կլինեն այս խնդրի լուծման ճանապարհն ու ժամկետները։ Ես ասում եի, դեռևս չեն կարողացել հասնել այնպիսի ձևակերպումների, որոնք մեզ կտան վստահություն, որ Ադրբեջանը ճանաչում է մեր 29800 քառակուսի կիլոմետրը։ Դա դրա մասին է, որովհետև էտ էլ է հարց, ճկունության հարց, որովհետև մենք պատրաստ ենք ոչ թե իրենք հետ գնան նոր ստորագրենք, այլ ստորագրենք նոր հետ մենք էլ իրենք էլ, որ չստացվի, բայց դա պետք է գրվի եւ ստորագրվի այնպես, որ տարընթերցման տեղի չտա։ Պաշտոնական Երևանը բազմիցս հայտարարել է, որ առանցքային նշանակություն ունի միջազգային երաշխավորի ինստիտուտի ներդրումը, որի վերահսկողության ներքո էլ կողմերը անշեղորեն կհետևեն ձեռքբերված պայմանավորվածությունների կատարմանը։ Միջազգային երաշխավորի ինստիտուտ, որը կզսպի նաեւ անգամ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո սադրանքների դիմելու եւ ռազմական գործողություններ սանձազերծելու Ադրբեջանի ախորժակը։ Իսկ կա արդյոք նման երկիր կամ երկրների խումբ, որը նման պատասխանատվություն ստանձնելու պատրաստակամություն է հայտնել։ Մինչև դա նախ պետք է տեքստը լինի մաքսիմալ պարզ, հասկանալի, հնարավորն է քիչ տարընթերցումների տեղի տվող։ Սա առաջին շերտն է։ Երկրորդ շերտը պետք է լինի հետևյալը, որ կողմերը պետք է ունենան մեխանիզմ այդ պայմանագիրը իրականացնելու համար, այսինքն պետք է լինի համատեղ հանձնաժողով կամ չգիտեմ ինչ։ Այս հանձնաժողովը կարող է նույնիսկ աշխատանքի արդյունքում չգալ համաձայնության որևէ հարցի շուրջ, պետք է հստակ լինի անհամաձայնության դեպքում որն այն մարմինը, որտեղ կայացրած որոշումը լինի վերջնական։ Ձեզ որն է այդ մարմինը, դուք տեսնում եք։ Կներեք, մենք հիմա տարբեր տարբերակներ ենք քննարկում։ Հիմա վերադառնալով միջազգային երաշխիքին, թվում է թե միջազգային երաշխիքը եւ երաշխավորները հաջորդ հարկում են, այսպես ասած, բայց կարող է այս երկրորդ հարկում այդ համատեղ հանձնաժողովը ունենա երրորդ կողմ, որի քվեարկությունը օրինակ լինի որոշիչ, եթե մեկը կողմ է, մեկը դեմ է, երրորդ անաչառ կողմի քվեարկությունը լինի որոշիչ այդ կոնկրետ հարցերի լուծման պարագայում։ Հաջորդ խնդիրը միջազգային այդ վեճերի լուծման մեխանիզմներն են։ Օրինակ, դա այդտեղ էլ նույն պատկերացումը չունենք։ Օրինակ, մենք հայկական կողմը, Հայաստանի Հանրապետությունը կարծում է, որ պետք է մի X ինստիտուտը լինի այդ մարմինը,
ադրբեջանական կողմը կարծում է, որ այլ ինստիտուտ պետք է լինի, այլ մարմինը, միջնորդները փորձում են կարող եք նշել, որոնք են ինստիտուտ կարող եմ նշել, բայց ինձ թվում է դա ճիշտ չի, որ ես նշեմ, որպեսզի դա լրացուցիչ բարդություններ չառաջացնի, որպեսզի հետագայում, գիտեք ինչ, որպեսզի հետագայում, եթե որևէ տարբերակի շուրջ համաձայնություն լինելու, այնպես չլինի, ես հիմա ասացի, արդյունքում կամ ստացի, որ հայկական կողմի ասածը անցավ, կամ ադրբեջանական կողմի ասածը, դա կարող է լրացուցիչ բարդություն առաջացնել։ Հարցին հայկական կողմը այժմ ի վերջո Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման որ տարբերակի վրա է աշխատում։ Արցախում ռուս խաղաղապահների շարունակական մնալու, թե արևմուտքից միջազգային երաշխիքներ ստանալու արցախահայության անվտանգության և իրավունքների ապահովման ուղղությամբ։ Վարչապետը պատասխանեց. Հայաստանը աշխատում է հետևյալ տարբերակի վրա, որ Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության և իրավունքների հարցը պետք է քննարկվի Բաքու Ստեփանակերտ երկխոսության հարթակում, որը պիտի ունենա որոշակի միջազգային ներգրավվածություն, հակառակ դեպքում այդ թեման և օրակարգը Ադրբեջանի կողմից կարող է ուղղակի մոռացության մատնել։ Փաշինյանը չբացառեց, որ Վաշինգտոնում սկսված այս երկխոսությունը կարող է առաջիկայում շարունակվել նաև Մոսկվայում։ Այդ հակադրությունը ռուսական տարբերակ, արևմտյան տնախ, արևմտյան տարբերակ չկա, սկսենք այդտեղից։ Բայց դուք եք քաղաքացիական պայմանագրի համագումարում անցած հոկտեմբերին ասել, որ կան մոտեցումներ, որ եկեք մոտեցումներ։ Մոտեցումները ուրիշ բան է, մոտեցումները ուրիշ բան է, բայց տարբերակ թղթի վրա գրված, որովհետև մոտեցում այդ բանավորը, երբ որ այդ բանավորը թղթի վրա դրվի և մենք կարդան, կարող է պարզվի, որ այդ մոտեցումը սխալ ենք հասկացել, այդքան էլ տեն չի։ Այո, 2022 թվականի օգոստոսին ռուսական կողմը ներկայացրել է առաջարկ, գրավոր, մենք ընդունել ենք այդ առաջարկը, Ադրբեջանը մերժել է այդ առաջարկը, և մենք չենք տեսել Ռուսաստանի կողմից այդ տարբերակը երկրորդ անգամ սեղանի վրա դնելու գործընթացը։ Այս համատեքստում Փաշինյանը նաև շեշտեց, որ Իլհամ Ալիևը պատրաստակամություն չի հայտնում Լեռնային Ղարաբաղին ինքնավարության ամենաբարձր մակարդակ տալու։ Ինչպես օրինակ ժամանակին նրա հայրը Հեյդար Ալիևն էր պատրաստ դիմելու այդ քայլին։ Չեխիա կատարած երկօրյա այցի շրջանակում պաշտոնական հանդիպումներից ու ելույթներից զատ ազատությանը տված այս հարցազրույցում Հայաստանի վարչապետը արտաքին քաղաքականության նարնչվող այս հիմնախնդիրներից զատ անդրադարձել էր նաև ներքաղաքական տարաբնույթ հարցերի։ Դիանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։